Սովորական կամ փոքր մարդու պատմություն կապարի համը վեպի գլխավոր հերոսը ռիգացի երիտասարդ արհեստավոր Մատիսն է։ Գիրքը Լատվիայի համար բախտորոշ շրջանի մասին է. Երկրորդ համաշխարհային պատերազմը, օկուպացիոն երկու ռեժիմների, կոմունիստների և նացիստների բախման կետում հայտնված երկրի պատմությունը հեղինակը ներկայացնում է երիտասարդ տղայի առօրյայով ու պրիզմայով։ Կապարի համը գիրքը նաև բեմադրվել է ու մինչև հիմա ամենադիտված ներկայացումներից մեկն է։ Գրքում ու գլխավոր հերոսի կյանքում Լատվիայի պատմության դաժան իրադարձությունները հայտնվում են աննկատ, հասնելով անսպասելի ու սարսափելի կուլմինացիայի։ Գլխավոր հերոսն իր ու Լատվիայի համար ճակատագրական այդ փուլում մենակ է մնում, քանի որ մայրը գերմանացի խորթ հոր հետ հեռանում է Գերմանիա կոմունիստներից փրկվելու համար, բայց հետո էլ գալիս են գերմանացիները։ Ներկարար Մատիսը սեռական կյանքը բարելավելու համար փոքրիկ վիրահատական միջամտության է դիմում, որից հետո պատմական քաղաքական իրադարձություններ ուղղվում են երիտասարդ տղայի դեմ։ Նավ թլպատման պատճառով հրեա է դառնում նախ կարմիրների, հետո դարչնագույնների համար։ Հերոսս երիտասարդ տղա է, ապրում է այնտեղ, որտեղ ես եմ ապրում։ Գլխավոր հերոսն ինձ շատ նման է, ես էլ եմ երիտասարդ տարիներին ներկարար աշխատել։ Մարիս Բերզինշը վեպում նկարագրում է 1939-ից 41 թվականները, գրքում հեղինակը ցույց է տալիս հասարակության անտարբերությունը, պատմում թե ինչպես են ամեն մի նոր աղետից առաջ և քաղաքական փոփոխություններից հետո մարդիկ շարունակում ապրել իրենց առօրյայով, չհավատալով, որ պատմության դաժան բումերանգը մի օր էլ իրենց կհասնի։ Մի դրվագում հրեական գետոյում հերոսները հիշում են նաև հայերի ցեղասպանությունը։ Լատվիացիները չէին հավատում, որ հայոց ցեղասպանությունը կարող է կրկնվել, այն էլ Ռիգայում, բայց Ռիգայում գնդակահարվում, այրվում ու աքսորվում են հազարավոր լատվիացիներ, հրեաներ։ Հայոց ցեղասպանության մասին դեռ դպրոցում եմ լսել, միլիոնից ավելի մարդ է սպանվել, դա ինձ ցնցեց, ինչպես, ես դրանից հետո Թուրքիայի կողմ նայել չեմ կարողանում, դա սարսափելի է, վայրենի է, դրանից հետո չեմ մոռացել այդ մասին, դրա համար իմ գրքում հիշատակել եմ հայոց ցեղասպանությունը։ Երկրորդ համաշխարհային պատերազմ և սխալ ժամանակ ու սխալ տեղում հայտնված փոքր մարդկանց ճակատագրեր, նման մի փոքր մարդ էլ գրքի հերոսն է, որին սակայն դասական իմաստով հերոս անվանելն այնքան էլ տեղին չէ։ Կապարի համը ռեալիստական պատմական իրադարձությունների մասին վեպ է, որտեղ պատերազմի պարադոքսն ուղեկցվում է կապարի համով ու հասնում ողբերգական ավարտին։